Ինչպես ավելի վաղ տեղեկացրել ենք, մայիսի 9-ին ողբերգական պայմաններում մահացել է հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանը։ Հաղորդավարուհի Մարինա Գրեյգը մտերիմ էր վերջինիս հետ։ Նա Instagram-ի իր էջում սթորի էր հարաբերել, նշելով, որ նախքան Արմինեի մահը երազեր տեսել, կանխազգալով ողբերգությունը։ Նա նաև ուզիչ գրառում է կատարել, որտեղ մասնավորապես գրված է. «Ես դեռ միամտաբար սպասում եմ, որ բոլորը հերթով կհերքեն»։ Կասեն, թյուրիմացություն է եղել։ Քեզ հետ չէր կարող սենց բան լինել, չէր կարող էս վերջ լինել։ Էջս դարձել է հրաժեշտի օրագիր, հերթով ամենավառ, թերթերը պոկվում են։ Իմ լավ ու վատ օրերի ընկեր, ախր ենքան էիր սիրում կյանքը, ենքան էր կյանքը սիրում քեզ, ինչը շատ համարեցին։ Խնդրում եմ, ինձ մի հարցրեք, ճիշտ է պատահածը։ Չէ, ճիշտ չի, սա չի կարող ճիշտ լինել։ Ճաղարյան ջան, իմ ճանաչած ամենախաղաղ ու լուսավոր մարդ, իմ ճամփորդությունների խելառ ընկեր։ Ես չեմ կարող հրաժեշտի խոսքեր ասել, ես չեմ կարող քո մասին անցյալով խոսել։ Ես քեզ շատ եմ սիրում, վառ փայլիր, լուսավոր ջան։ Հավելենք, որ արտակարգ իրավիճակների նախարարությունից նոր մանրամասներ էին հայտնել հաղորդավարուհի Արմինե Ճաղարյանի մահվան վերաբերյալ։ Գերատեսչության հայտարարության մեջ նշվում էր, որ Արմինեն դեպետ կետում ռետինեն ավակով նավարկելիս է եղել, երբ ընկել է կետը։ Հաղորդավարուհին անգիտակից է եղել, երբ վերջինիս դուրս են բերել կետից։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Արմինե Ճաղարյանի դիմ փրկարարները դուրս են բերել Ալավերդի քաղաքի Սանահին կայարանի մոտակայքից և մոտեցրել շտապօգրության ավտոմեքենային։ Ալավերդի բժշկական կենտրոնում արձանագրվել էր վերջինիս մահը։ Հիշեցնենք, որ մահացածը Շանթ հեռուստաընկերությամբ հեռարձակվող ճամպրոկսույես հաղորդման վարողն էր։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։